Բարի օր, ժողովուրդ ջան, եթե Գլենդելում տուն եք ման գալի, Քենեթից վերև, պարզ ա Գլենօքսից վերև ա, եթե ծանոթ չեք, Քենեթից վերև, խնդրում եմ ուշադիր նայեք։ 2440 square feet։ Տան տերը այս տան հետևը մի հատ առանձին շենք ա սարքել 90 թվականներին, եթե չեմ սխալվում, եւ 20 տարուց ավել մանկապարտեզ ա որպես օգտագործե։ Հիմա ուշադիր նկարները նայեք, ներսը սիրուն ռեմոնտ արած ա այս վերջի քանի տարվա մեջ, recessed լույսով, central air conditioning-ն ա, սիրուն կուխնին, բանը, stainless steel appliance-ներով, երկու կողմը fireplace ունի, շատ հարմար, շատ սիրուն ու պարզապես location-ն էլ հոյակապ location ա։ Արժեքն է, ժողովուրդ ջան, 1 միլիոն 795 հազար դոլար։ Եթե ուշադիր նայեք, թե շուկայում ինչ կա available այդ տարածքի մեջ, երկու հատ տուն կա ընդամենը այս գնի մեջ։ Եթե 2000 square feet-ից մեծ տուն եք ման գալի, մնացած բոլոր տները, այսինքն հաջորդ տունը, որ ամենաէժանն ա, սկսում ա 1 միլիոն 840 հազար դոլարից։ Էլի եմ կրկնում, ժողովուրդ ջան, ամենալավ արժեքով տներից մեկն ա։ Երկու հատ տուն կա, բայց մյուսը ռեմոնտ արած չի ու նույն արժեքով են դրել ծախու։ Կարաք մտնեք, տարբեր սայթերով նայեք։ Բանդիկ զուգարանն է սիրուն ռեմոնտ արած։ Ինքը main տունը ունի երեք սենյակ, երկու բանդիկ զուգարան, որ բանը հետևի դուռը բացեցիք, sliding door-ը, գնացիք դուրս, առանձին մուտքով մի հատ է սենյակ ունի։ Իմ իմանալով այդ հետևի շենքը, որ տենում եք, մանկապարտեզ ա, բայց այս ձախ կողմի այս sliding door-ը երեխեքը ստե են քնում, հետևը արդեն դաս էին անում, սովորում էին, խաղում էին։ Հեսա նկարները, որ նայեք, էս էլ երկու ավտոյի գարաժ ա։ So այս տան վրա ոչ թե գարաժն են վեկալ են մանկապարտեզ վախտին սարքել, համ երկու ավտոյի գարաժը կա, համ առանձին մուտքով ստե սենյակ կա, որը որ երեխեքը քնում էին ընդե, մի հատ էլ առանձին շենք կա հետևը, որը մանկապարտեզ էր որպես օգտագործում են այս շենքը, մի մասը երևում ա նկարի մեջ, էսի հետևի կողմից ա, հələ այ էս ա մանկապարտեզը, որ 20 տարուց ավել այս շենքը որպես մանկապարտեզ օգտագործել են, բոլոր երեխեքի նկարներն է կա, այնա խաղալու տեղը կա, ինչ որ գալիս ա permit-ների մասին, եթե դուք էլ կարաք մանկապարտեզ որպես օգտագործեք, եթե մոտիկից կխոսանք, մի հատ ավելի շատ ինֆորմացիոն կվեկալենք city-ից, որ դուք էլ ստուգեք, կարաք շարունակեք այդ գործը, թե ոչ։ Մի խոսքով սա է տունը, մի հատ տենամ ուրիշ նկարից է նայ, մանկապարտեզն ա, սիրուն սարքած, բանդիկ զուգարանն ա երեխեքի, սա էլ քնելու տեղն ա, այդ առանձին մուտքով, որ ձեզի ասեցի, սա էլ արդեն driveway-ն ա։ Ժողովուրդ ջան, էլի եմ կրկնում, 1 միլիոն 795 հազար, ինքը հինգը սենյակ, չորս բանդիկ զուգարան, 8329 square feet տունն ա, կներեք, հողն ա, 8329, տունն էլ հետևի մանկապարտեզը հաշված 2440 square feet ա։ Հոյակապ գին ա, ժողովուրդ ջան։ Մի հատ մտեք, ստուգեք, տարբեր սայթերով կտեսնեք։ Մի հատ տուն կա, որը որ ներկապահին այսօր ամսի ինչն ա, 15-ը, հենց նոր-նոր սկսում է, բանը, ստուգել եմ, 2292 square feet-անոց մի հատ տուն կա մոտակայքում Winchester-ի վրա դրած, 1 միլիոն 840 հազար դոլար, բայց մեր տունը դրված ա 1 միլիոն 795 հազար դոլար։ Շատ սիրուն, պատրաստի, մտեք ու ապրեք։ Եթե հետաքրքրված եք, զանգահարեք, էլի եմ կրկնում, հոյակապ area ա, ժողովուրդ ջան։ Անենց հավես փողոց, Bellaire-ի մոտ, շատ ընտիր տուն ա, արժեքն է շատ ուժեղ արժեք ա։ Խնդրեմ։ Հեռախոսիս համարը գրված ա, զանգահարեք։